Մայրիս էլի հեռուստատի տողներ, առաջին ծրագիրն է ATV ուղիղի եթերում, այսօր ապրիլի 22-ն է, օրը ուրբաթ, աշխատանքային շաբաթը ամփոփում ենք միասին բարձր տրամադրությամբ եւ հագեցած եթերով։ Այո, բարելուս բարի առավոտ, ամփոփենք, փակենք շաբաթը, Friday night, շաբաթ կիրակի, լավ եղանակ, չգիտեմ, մի տեսակ, ինչո՞ս էս լավ տրամադրությունը մտածա այս շաբաթը, այո։ Նամանավատ ովքեր որ դեռ քնածն ու չգիտեն դրսում ինչ եղանակ է սպասվում իրենց, երբ որ արթնանան, մեր պես կմտածեն, երբ որ արթնանան։ Եվ քիչ առաջ խոսում ենք ինձ այնուր տնավարի, հա, զրույց էինք անում եւ հիշեցինք, երբ որ յուրաքանչյուրը, երբ որ դարակից անում եք ձեր զգեստապահարանից անում եք ձեր տաբատը կլինի, պիջակը կլինի, չգիտեմ, վերարկուն կլինի եւ գրպանից գտնում եք այն վաղուց աշխատած գումարից մի 1000 դրամ կամ 5000 դրամ, բայց որ 20000 դրամ եք գտնում։ Դուք աշխարհը մի երջանիկ մարդ եք։ Ուշադրի դալքիրը, ես օրինակ վերջին անգամ հիշում եմ, որ գտել եմ պիջակից գումար եմ գտել, ու կարիք չկա ինչ-որ բան անելու այդ պահին, ես այդ գումարը վերցրել եմ, դրել եմ դրամա բանակումը, ասես ինչ որ ասես ծալել եմ, բան սարքել եմ, մի հատ էսքան մի բան ասես պահել եմ, մտածելով որ այս իմ հասմատն է, այս ինչ որ ասես մի հատ լավ բան կլինի, հետո ասես տղա ջան արթնացի դու Աստվածավախ մարդ, ինչ չսն ավատ բաների հետևից ես ընկնում, ի՞նչ դես բաները, ծախսի այդ գումարը թող գնա։ Գնացի խանութ, գանեցի այդ գումարը, որ ծախսեմ։ Տվեցի վաճառողին ինձ ավել մանր իդ տվեց, այսինքն ես 20000 դրամ տվեցի, օրինակ, հա, չեմ իշխան։ 20000 դրամ է։ 20000 դրամ տվեցի, գնում արեցի մոտ մի 10000 դրամ, ինքը մոտ մի 15000 դրամ ինձ իդ տվեց։ Ես գնացի տուն, հետո ես իջա աշխատանքի, ճանապարհին մի խոսքով վառելիք եմ լցնում, հետո եմ հասկանում, որ իմ մոտ ավել գումար է։ Հետո գնում եմ հասնում աշխատանքի տեղ, աշխատավարձ եմ ստանում օրվա վերջում, էլի կրկին ինձ ավել գումար են տալիս։ Ինչ որ միստիկ բանկ այս ամենի մեջ, չգիտեմ, եթե դուք եք այդպես կարծում, եթե դուք ունեք ձեր պատմությունները, գրեք մեզ, մենք ընթերցենք ձեր պատմությունները անպայման միասին եւ կքննարկենք։ Այո, փոքրիկ պատմություններ առաջին ծրագրի շրջանակներում կոմենտերում գրեք եւ ես կընթերցեմ։ Ադրիա ջան, բարելիս։ Բարելիս։ Մորացել եմ Ադրիա ջան, բարելիս։ Ես արդեն ուզում եի հերսալտողին ասեի, լավ շարունակություն այնպես։ Բայց բարի առավոտ, շատ այսպես լավ նոտայով սկսեցի իր առավոտը, իսկապես բարի առավոտ, ողջունում ենք ձեզ, թող առավոտը լինի դրական, արևոտ եւ այսպես գումարով լի, ինչու ոչ, գումարը չենք ուսում, չենք արժեքավորում այդքան գումարը, բնականաբար գումարը չի մեր երջանկության գրավականը, բայց գումարը շատ հարցեր է լուծում, այնպես որ թող գումար լինի անպայման, որովհետեւ առանց դրա կյանքը կանք կառնի, այսպես ասած, ինձ, այսինքն գյուտ չեմ անում, դա այդպես է։ Բայց ես օրինակ, այնպես որ լավ օր եմ մաղթում ձեզ ու մնացեք մեզ հետ այսօր։ Բայց օրինակ ես մեր հերոստայտողին առաջարկում եմ երջանիկ լինելու եւս մի տարբերակ եմ առաջարկում, դրա համար շատ գումար պետք չէ եւ առաջին հերթին ձեր երեք փոքրիկները, որպեսզի լինեն երջանիկ, ընդհանրապես պետք է շատ արագ մտնել մոտակա դեղատուն եւ գնել այս համեղ սառնաշաքարները, մալինկի, վիտալինկի, վիտամինների մի մեծ փունջ, որը պետք է ձեր փոքրիկի օրգանիզմի համար եւ եթե դուք չեք կարողանում ապահովել, հա, այդ վիտամինները տարբեր տեսակի բանջարեղենով, մրգերով, սա շատ արագ եւ պարզ խնդրի լուծում է, ընդհանրապես պետք է այցելել մոտակա դեղատուն կամ արդեն խանութներից մեկը եւ մալինկի վիտալինկին հարցնել, մեկ հատն էլ նույնիսկ բավարար է օրը, իսկ մեծացած գնումների համար ընդհանրապես պետք է զանգահարել, ահա տեստում եք ձեր էկրաններին նշված հեռախոսահամարը 077 04 34 36 մալինկի Վիտալինկի։ Այո, եւ երեխաներին համոզելու կարիք չի լինի, որովհետեւ շատ քաղցրահամեն ու մենք էլ բավականաչափ ասպես հետաքրքրված երեխաների հետաքրքրասիրությամբ ամեն օր ճաշակում ենք։ Փոքրից մինչև մեծ կարող եք տալ նյամ-նյամ վիտամիններ, վերջ։ Իսկ հիմա ի՞նչ ենք անելու հաջորդիվ։ Հաջորդիվ դիտում ենք եղանակի տեսություն, հասկանանք տաբատով ենք դուրս գալիս, շորտով ենք։ Նշեցինք արդեն, որ արևը դրսում է, ըստ որ արթնացեք ու միացեք մեզ, ու հիմա էլ թվերով կծանոթանանք, թե ինչքան է բարձրացել, կարծում եմ բարձրացել է այսօր։
Ա գնալով ավելի Գերմանում է եղանակը եւ կարծում եմ շատ շուտով արդեն լրիվ ամառային եղանակի եւ ամառային տրամադրության կանցնենք, սակայն անհամբեր ենք։ Հա, իսկապես։ Բավական երկար այս գարունը սպասեցինք, որովհետեւ փետրվարից հետո միած ցած ձմեր սկսվեց նորից։ Հետո մի քիչ թեթև գարուն, հիմա նոր-նոր սկսում է այսպես ավելի բարելավել եղանակի տեսությունը, բայց հիմա խոսելու ենք հարմարավետության եւ ճաշակի մասին, որովհետեւ անկախ նրանից թե դրսում ինչ եղանակ է, Ashley Homestore-ում մշտապես շատ տաք է ու ջերմ է, այստեղ կգտնեք յուրաքանչյուր տան ինտերիերին հարմար կահույք եւ գեղեցիկ աքսեսուարներ։ Գործում են ճկու զեղչեր, նոր տեսականու համար գործում է 50% զեղչ եւ իդեպ Ashley Homestore-ից օգտվելու դեպքում նույնիսկ դիզայների խորհրդատվությունը անվճար է, ինչը շատ կարեւոր է։ Երբեմն մենք մեր ճաշակով ենք անում, բայց բաներ կա սխալ ենք անում եւ հետո բողոքում ենք, վայ, ես ինչի՞ է, ասենց։ Պետք է ընդհանրապես դիզայներից օգտվեն, այն էլ անվճար խորհրդատվություն, հասկանում եք։ Ashley Homestore Սատունը եւ իշեքյական ճուր լավագույն աշխատասենյակն ու բնակարանը կհավորված է հենց Ashley Homestore-ի շաքեր կարիքով։ Այո, եւ եթե մտածում եք, թե ինչպես հասնել Ashley Homestore-ի խանութների ցած, որոնցից 3-ը գործում է Հայաստանում, առաջարկում ենք օգտվել Coolway հիանալի նախաձեռնությունից, որին միանալու համար ընդամենը Facebook-ում հավանում եք այս հրաշալի խումբը, որին միացել է արդեն 12,000-ից ավելի մարդ։ Ես կարծում եմ նույնիսկ ավելի, որովհետեւ վաղուց այս թվերը ինչ-որ մեծ է։ Դե գնալով ավելանում են, այո։ Սա հիանալի խումբ է, թույն խումբ է, որը անվճար, անվտանգ եւ ապահով ձեզ կհասցնի այնտեղ, որտեղ ուզում եք, բարձր պես մի քանի րոպե, մի քանի ժամ շուտ ուղակի խմբում գրում եք, թե որտեղից ուր եք գնում եւ ճանապարհին գտնվող որևէ բարի վարորդ ձեզ անպայման իր հետ կվերցնի։ Իսկ եթե դուք բարի վարորդ եք եւ ուզում եք ունենալ բարի ուղևոր, դուք եւս մի քիչ շուտ գրում եք ձեր ուղությունը եւ համոզված եղեք կարձագանքեն բարի եւ դրական մարդիկ։ Coolway-ը rebranding-ի արվել, սպասվում են հետաքրքիր գժական նոր նախաձեռնություններ, համագործակցություններ, անակնկալներ։ Մի խոսքով ամեն ինչը cool, ինչպես որ խումբն է հենց գաղափարն էլ եւ հենց անակնկալներն էլ այդպես են լինելու։ Ձեզ մի մնում է ընդհանրապես հեռախոսով, հենա տեսնում եք QR կոդը մեր էկրաններին։ Մոտիկացեք ձեր հեռախոսը, մենք մի քիչ երկար կպահենք, որ հասցնեք խոհանոցից, հիմա գիտեմ գալիս եք սուրճը ձեր ձեռքին, մոտիկացեք էկրանին այդ QR կոդը, մենք կարող ենք շարունակել։ Նախաձեռնությունը գործում է ինչպես մայրաքաղաքի բնակիչների համար, այնպես էլ մարզերում, այլ քաղաքներում այս նախաձեռնությունը կա եւ շատ ակտիվ են, այնպես որ դուք էլ միացեք եւ օգտվեք այս բարի անշահախնդիր նախաձեռնությունից։ Գրավիչ նախաձեռնություն, որովհետեւ ասես ամբողջը, մի ամբողջ փաթեթ է, դրական այսպես գործողությունների փաթեթ մի տեղում, դա։ Եվ ասում են երկու երնակ միտեղ, սա այսքան։ Այո, մի քանի երնակ միտեղ գումարած, որ կարող են շատ հասարակ պարզ մարդիկ ծանոթանալ շատ հայտնի դեմքերի հետ, որովհետև այնտեղ խմբում կան մարդիկ գրանցված, ովքեր շատ ճանաչված են մեր հասարակության մեջ, այնպես որ նրանք կարող են լինել ձեր վարորդը։ Եվ ինձ ամենաշատը այս բանը հետաքրքրում է, թե մենք աշխատանքային շաբաթը ինչ նախաճաշով ենք ամփոփելու։ Աշխատանքային շաբաթը կամփոփենք շատ օգտակար սննդարար մի ապուրով։ Այսօր նախաճաշի տարբերակ չեմ առաջարկում, առաջարկում եմ ավելի շատ ճաշի տարբերակ, որպեսզի այո, շաբաթը ինչու ոչ, այն համեղ ապուրների շարքից որևից է մի բան կպատրաստենք, կհուշենք հերոստատողին, որպեսի մոտակա օրերին էլ պատրաստեն նրանք այդ ապուրը եւ վայելեն, որովհետեւ այնտեղ վիտամինները շատ։ Դե քիչ անց արդեն կմիանանք խոհանոց, բայց այս պահին կընդհատվենք այսօր լրատվականի լրահոսով, կծանոթանանք լրահոսին, այնուհետեւ կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Այլիս եւս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք առաջին ծրագիրը խոհանոցից։ Այսօր առաջին անգամ եկել ենք խոհանոց, որպեսզի ձեզ հայտնենք այսօրվա բաղադրատոմսը, որը ադրինան ասես շատ սպეციფიկ է ընտրել եւ այստեղ կան բաղադրիչներ, որոնք բոլորիս շատ հետաքրքիր են եւ շատ հետաքրքիր պատմություն ունեն։ Այո, իսկապես, բարի առավոտ սիրելիներս, հուսով ենք միացել եք մեզ, արդեն սկսում ենք օրվա բաղադրատոմսը առաջարկել եւ պատրաստել, հուսով ենք մեզ հետ եք միացել եք մեզ եւ այսպես պետք է գրի առնեք մեր առաջարկը։ Սիրելիներս, այսօր պատրաստելու ենք ապուր, շատ համեղ ապուր ենք պատրաստելու, որի մեջ կան մի քանի բաղադրիչ բանջարեղեն, որոնք մի գուցե շատերս դեռ չենք օգտվել, գուցե տեսել ենք խանութում, բայց
չենք գնել, չենք օգտվել, գուցե արդեն մարդիկ կան, որ թե համին են ծանոթ, թե տեսքին են ծանոթ, ինչի մասին է խոսքը։ Ես մուլտիկից լինի սաբսեսոր։ Ահա, ես հուսով եմ, որ երևում է, թե այստեղ ինչ բաղադրիչներ կան։ Սա բոլորիս հայտնի բրոկոլին է, մեզ պետք էր մեկ փոքրիկ այսպես հատված բրոկոլի, որովհետև այո, շատ պետք չէ օգտագործել ապուրի մեջ, պարզապես համի համար, տեսքի համար մեզ պետք է։ Ահա, մեկ բրոկոլի ունենք այստեղ, ինչպես թողնեմ, որ երևա բոլորին տեսանելին։ Եվ այստեղ ունենք շատ հետաքրքիր կանաչու տեսակ։ Սա համ կանաչու է նման, այո, բայց ինքը իրականում, ուրեմն, տեսեք, կաղամբ է։ Ինքը կանաչ կաղամբ։ Այո, կանաչ կաղամբ, այն ազգություններ ունի։ Ունի։ Այն հրաշալի կաղամբի տեսակներից է, այսինքն կաղամբի շատ-շատ տեսակներ կան, այսպիսի էկզոտիկ կաղամբների տեսակներ 40-ն են, եւ սա դրանցից մեկն է, շատ հետաքրքիր ինքը կաղամբ է եւ համային առումով տարբերվում է մյուս կաղամբներից, որովհետեւ ունի մի փոքր կծվություն, կծու համ ունի այն։ Հիմա մենք այսօր կփորձենք ապուրի մեջ տեսնել, թե ինչ կստացվի սրանից, բայց դուք մեծ խանութներից կարող եք գտնել այս տեսակի կաղամբը, որովհետև վաճառքում կա, շատ հանգիստ, եթե այսպես որոշեք մի փոքր, այո, էկզոտիկ մի բան պատրաստել, այնպիսի սա այսպես ասած կաղամբ չէ, որ դու կարող ես ամեն օր գնել, օգտվել, եւ կարծում եմ դրա կարիքն էլ չկա, բայց երբեմն սննդակարգում փոփոխություններ անելու համար ինչու ոչ կարելի է, եւ ոչ միայն փոփոխություն, այլ այս տեսակ հետաքրքիր մթերքներին ծանոթանալու համար մեկ անգամ գոնե կարելի է ինչու ոչ գնել եւ փորձել։ Իսկ մաչելի տարբերակ է։ Ոչ այնքան, բայց գիտես առավելությունը ինչու՞ն է կայանում, քանի որ ինքը թեթև կաղամբ է, այսինքն սովորական կաղամբի նման ծանր չէ, թեկուզ գինը բարձր լինի, ինքը մի երկու բավականին մեծ ճյուղներ կարող ես մաչելի ձեռք բերել, որովհետև շատ թեթև է, օրինակ ես չեմ ստի, անկեղծ եմ ասում, այսքան չափաբաժնին, ինչու ոչ, թող հեռուստադիտողն էլ գումարի մասին էլ տեղյակ լինի, որովհետև գուցե հենց այս պահին ինչ-որ մեկին հետաքրքրեց, օրինակ դա որքան արժե, կիլոգրամը արժե 2500 դրամ, բայց այս չափաբաժինը, որը բավականին շատ է, ես գնել եմ 450 դրամով։ Ահա, այսինքն հնարավոր է, եւ պարտադիր պայման չէ, որ շատ լինի, եթե որոշակի աղցան ես պատրաստում կամ որոշակի ապուր ես պատրաստում, բնականաբար այդ աղցանի կամ ապուրի մեջ շատ պետք չէ, միայն մի պարագայում է շատ անհրաժեշտ քանակությունը լինի, երբ ուզում ես միայն աղցանը պատրաստել հենց այս կաղամբով, որովհետև այստեղ մի բաղադրատոմս կա, այսինքն ասիական խոհանոցում մի բաղադրատոմս կա այս կաղամբով, որ միայն այս կաղամբն է, այն պարզապես պետք է այսպես սոուս պատրաստել, տրորել այս կաղամբի վրա եւ այդպես մատուցել։ Միայն այդ պարագայ եւ իմիջիալոց այդ կաղամբը, այդ աղցանը պատրաստում է հենց այս վիճակով, այսինքն ամբողջական են թողնում եւ հենց այսպես էլ ճաշակում են այն, դրա համար այդ պարագայում իհարկե շատ պետք կլինի։ Կամ եթե շատ են գնում, կարելի է մի քանի բաղադրատոմսի մեջ օգտագործել եւ մի քանի բան պատրաստել։ Ինձ թվում է այնքան էլ մեծ գումար չի կազմում, եթե ցանկություն լինի, ապա կարելի է թեկուզ փոքր չափաբաժնով հետաքրքրության համար ինչու ոչ մեկ անգամ գնել եւ վայելել։ Հետո ինչ ենք անում, այստեղ ունենք նաեւ պրասա սոխ, որը էլի մեր դրսկոդի համապատասխան։ Ամեն ինչ է այսօր համապատասխան։ Եվ այս պրասասոխը ինձ թվում է բոլորիդ էլի ծանոթ է, կամ եթե ծանոթ չէ, էլի կարող եք խանութից գնել եւ փորձել, ինչու ոչ, մեկ անգամ փորձել, նա յուրահատուկ սոխի տեսակ է, որը մի փոքր դե անսովոր է իր մեծությամբ, իր հաստությամբ, բայց շատ-շատ օգտակար է եւ շատ համեղ է։ Պրասա սոխից պատրաստում են էլի ուտես, որը միայն այս սոխով է պատրաստում, էլի տապակ
հավաքվում է տոմատի մածուկով շատ համեղ ու այդպես վայելում են կողքին իհարկե մատուցելով որից է խավարդ շատ յուրահատուկ համեղ ոչ սոխին շատ համապատասխան համունի կծվություն ունի այդպեսին չէ պարզապես այս նուրբ սոխի տեսակ է չգիտեմ ես ինքս շատ եմ հավանում ուրեմն այս ափուրի մեջ ներառվում է պրասասող այս հետաքրքիր եւ մենք անունը չնշեցինք կաղամբի կաղամբի անունն է պակչոյ են կամ անվանում կամ բոկչոյ ահա այսինքն այդքան հետաքրքիր նաև անուն ունի բոկչոյ կաղամբ սիրուն է անունն էլ է սիրուն բաթի պակչոյ այո մի քիչ ավելի հայտնի տարբերակ պակչոյ կամ բոկչոյ եւ իհարկե այստեղ ունենք բանջարեղեններից գազար եւ կարտոֆիլ եւ իհարկե հիմքն էլ լինելու է հավի կրծքամիսը այսինքն եթե ապուր ուրեմն այս տարբերակի մեջ շատ համապատասխան է հավի կրծքամիսը ցանկության դեպքում նաեւ ես օրինակ նաեւ կարող էի այստեղ ավելացնել սունգ սունգն էլ շատ համահունչ եւ գեղեցիկ կնայ վեր այստեղ բայց ըստ ցանկության եթե սունգ էլ լինի ապա շատ ավելի վիտամիններով հարուստ եւ գեղեցիկ անցնենք գործի առաջին հերթին ինչ ենք անում եւ նշեմ որ այստեղ ես արդեն ունեմ հավի արգանակ անպայման ապուրը պետք է գոնե համեմենք հավի արգանակով շատ պարտադիր է դա այստեղ ունենք նաեւ հավի արգանակ առաջին հերթին ինչ ենք անում հավը մանրացնում ենք եւ իհարկե այսինքն հավի կրծքամիսը ոչ թե հավը հավի կրծքամիսը մանրացնում ենք եւ սկսում ենք տապակել ես այնպես կանեմ որ մենք բոլոր բանջարեղենները գումարած հավի կրծքամիսը մի փոքր տապակենք այսինքն հատուկ ջերմաստիճանի տակ մի փոքր յուղի մեջ թաթախվեն բովեն որպեսզի շատ ավելի համեղ ստացվի ապուրը իսկ ես ինչը կարող եմ բանջարեղեններից դու կարող ես գազարը եւ կարտոֆիլը սկսել կտրատել գազարը ուզում եմ բարակ կլոր շերտեր լինի եւ հիմնականում ուզում եմ այս ապուրը պատրաստենք մի փոքր բաղադրիչները խոշոր թողնենք որպեսի գեղեցիկ նայվի ապուրի մեջ ուղղակի կլոր բարակ շերտեր ահա ես կարծում եմ շատ սիրուն կլինի ես էլ փորձեմ իսկ հավի կրծքամիսը փոքրիկ քարակուսիներով կկտրատեմ որպեսի էլի համ տեսանելի լինի համ էլ ուտելուց շատ հարմար բարակյա թե լավ շատ լավ է արտակարգ Գնացինք առաջ։ Ինձ շատ հետաքրքրում է մի հարց։ Այս ամբողջ ընթացքում, երբ դու պատմում ես բաղադրիչների պատմությունները, բաղադրիչների մասին, որտեղից է եկել այս իդեան այսօր պատրաստելու այս բաղադրատոմսը։ Ասա։ Մտքում կա՞ր թե բաղադրիչները տեսել ես խանութում եւ ասել ես, ահա։ Երկրորդ տարբերակը շատ հետաքրքիր էր, ես երեք գնացի տան համար գնումներ կատարելու եւ աչքս ընկավ, չնայած ես տեսել էի, վաղուց տեսել էի, որ վաճառում է, մի անգամից հենց աչքս ընկավ, իմ աչքի առաջ եկավ մի համեղ ապուր։ Այ այս գույնի։ Ահա, ես մի անգամից տեղում պատկերացրեցի, որ սա շատ համահունչ կլինի եւ ես սա այնպես չի, ընդհանրապես ասիական խոհանոցում ապուրները շատ են եւ նմանատիպ հետաքրքիր էկզոտիկ բանջարեղեններով շատ ունեն ապուրներ ու մի անգամից այդպես այդ խոհանոցը եկավ աչքիս առաջ ու ես ենթադրեցի, որ այս համադրությունը, այս բանջարեղենների համադրությունը շատ համահունչ կլինի եւ գեղեցիկ եւ իհարկե համեղ օգտակարության մասին ինձ մե խոսք չկա, որովհետև բրոկոլիի օգտակարության մասին բոլորս գիտենք, արդեն շատ բրոկոլին վաղուց տարածված է բոլորիս խոհանոցներում, մենք օգտագործում ենք եւ իհարկե ես կարծում եմ ճիշտ է, կան մարդիկ, ովքեր մի փոքր զգուշավորությամբ են վերաբերվում բրոկոլին, ասում են չենք սիրում։ Ես կարծում եմ դա այն մարդիկ են, ովքեր ծաղկակաղամբ չեն սիրում, սակայն ես ինքս ծաղկակաղամբ այնքան էլ չեմ սիրում, բայց բրոկոլի շատ եմ սիրում։ Հա, ես իհարկե բրոկոլին ծաղկակաղամբի, էլի կաղամբի ազգի են սրանք, ծաղկակաղամբի, այսպես ասած, եղբայրն է, ինձ թվում է։ Բայց իսկապես ես շատ մարդկանց եմ ճանաչում, ովքեր բրոկոլի չեն սիրում, այո, մի փոքր սպეციფიկ է, բայց այն, եթե իրենք հասկանան, թե որքան օրգանիզմին անհրաժեշտ է եւ օգտակար, ինձ թվում է, կսկսեն մի փոքր ավելի այսպես գիտակցորեն մոտենալ սննդին եւ ուտել։ Երբեմն
Իհարկե դա կարծում եմ տարիքետ է կապված, տարիք է գալիս, որ դու ավելի գիտակցաբար ես մոտենում ուտելիքներին, ոչ թե դու ուտում ես, այ ոչ, դու ուտում ես հասկանալով, որ այն որոշակի, այո, սնունդ է փոխանցում քո օրգանիզմին, եւ դա պարտադիր է։ Եվ դի գայսա տարիքի հետ մի քիչ կմեծանաս։ Տարիքի հետ նաև գալիս են բժշկի կողմից ցուցումներ, որոնք պետք է հատկապես սա ուտել, սրանք պարտադիր են։ Ինչևէ, ես ընտրեցի դանակը իմ այսօրվա հագուստին համապատասխան, բայց գազարը մի քիչ ավելի հաստ է։ Հաստ է։ Դու կարող ես հիմա փոխել, մենք տեսանք, որ քո հագուստինը համապատասխան է։ Մենք ունենք այնտեղ մանուշակագույն փոչով դանակ, որը արտակարգ դանակ է, կարող ես փոխել։ Մանուշակագույն է կանաչի հետ կարող է համահունչ լինել, ես կարծում եմ։ Եկեք վերջացրի, այնպես որ գեղեցկությունը պետք է պահել ամեն գնով, պետք է նաև կարտոֆիլ։ Այո, կարտոֆիլն էլ փոքրիկ էլի քարակուսիներով, փոքրիկ գեղեցիկ, իհարկե ոչ շատ փոքր, գազարին համահունչ, այսպես ասած։ Ահա, ես էլ շարունակեմ իմ գործը, ձերքի հետ նաև կարելի է կացան տակացնել, բուսայուղ լցնել այստեղ, որպեսզի սկսենք տապակման ընթացքը։ Ես անպայման այս ընթացքում նաև կընթերցենք մի փոքրիկ հատված բոկչոյին վերաբերվող, այսինքն այս պակչոյի կաղամբին վերաբերվող ինֆորմացիա, որպեսզի մոտավորապես ձեզ ծանոթ լինի ինչի մասին է խոսքը, բայց մի բան կարող եմ հաստատ ասել, որ այն ընդհանրապես շատ-շատ վիտամիններ է պարունակում, մի մեծ պաշար է, այնպես որ կարող եք հաստատ օգտվել այս մաթերքից, եւ իմիջալոց կալորիա չի պարունակում։ Այնպես որ շատ հանգիստ կարող եք։ Ես էլ հավելեմ, որ ճիշտ դանակի դեպքում չեք տանջվի, այնպես որ դա։ Բա որ ասում եք։ Պետք է գեղեցկության հետևից չենք նրբաստ։ Ես կարող եմ քեզ աման տալ, որպեսզի դու կամ կարող ես գազարը լցնել այստեղ, որպեսզի քեզ հարմար լինի աշխատել, կարող ես մի փոքր փայտը այսպես ազատել, որպեսզի ահա սկան գեղեցիկ նույնիսկ, այո, գեղեցիկ կարող ես շարել, որպեսզի էսթետիկային հետևելով Ադրինեի խանութում այլ կերպ հնարավոր չի։ Ահա։ Եվ այս գազարիկը, որը ես չէի կարողացել նախորդ տանը։ Այո, միայն խնդրում եմ ձերքերիցդ զգուշ եղիր, որպեսզի չվնասես։ Խոհանոցը այնուամենայնիվ այսպես վնասվելու տեղ է, սիրելիներս, մի փոքր անզգուշություն եթե լինի, ես երեկ լսեցի, որ մի հոգի շատ անզգուշությամբ հայ տակ։ Այո, ահա։ Ծանոթներից ծանոթները, այսպես ասած, տաք յուղով այրվել է, ոյ, այնպես որ շատ զգուշ է պետք լինել։ Երեխա թե մեծահասակ։ Չէ, մեծահասակ, պարզապես անզգուշության կամ չնախատեսված ինչ-որ բանի հետևանք, խոհանոցը այդպես է, եթե որևիցե բանից օգտվում ես, ապա պետք է շատ զգուշ լինես, այնուամենայնիվ այստեղ սառը զենք շատ կա, եւ իհարկե տաք յուղեր եւ տաք ջրեր, այնպես որ շատ-շատ զգուշ եղեք։ Խանոցը էքստրիմի վայր է։ Իսկ ինչ համեմունքներ ենք օգտագործելու այսօր այս էքստրեմալ իմպրովիզ։ Իմպրովիզ կվադրատոմսի համար։ Տես, քանի որ այս կաղամբը կծվություն ունի, նման չէ ոչ մի կաղամբի, այսինքն համը յուրահատուկ է։ Ինչու ոչ, սև պղպեղ օգտագործենք, բայց ոչ ուրիշ համեր, որովհետև հետաքրքրությունը հենց պետք է պահպանենք դրանը, որ իշխի, այսպես ասած, այս կաղամբի համը այս ապուրի մեջ։ Չեմ կարծում, դե ինքը այնքան կծու չէ, որ օրինակ այնքան կծու լինի, չկարողանա կուտել։ Պարզապես ինչ որ յուրահատուկ կծվություն ունի։ Այ ռուկոլա կանաչի, չէ՞, մենք երբ ուտում ենք, յուրահատուկ կծվություն ունի եւ դառնություն ունի ինքը, ինչ որ յուրահատուկ սպეციფიկ համ ունի։ Սա էլ, այո, սա էլ դրանց շարքից է, ինչպես նաեւ մեր կոտեմը, կոտեմ, որ ուտում ես, կծվություն ունի, չէ՞, այ նմանատիպ ինչ որ մի բան։ Ահա, ես կրակը իջեցնեմ, որպեսզի ես էլ այսօր չայրվեմ։ Ահա, արդեն կարծում եմ յուղը տակացել է։ Ահա, այսպես սկսենք տապակել, ահա։ Եվ հենց այստեղ ասեն համեմունքները մեզ պետք են գալու։ Քիչ ավելի ուշ, երբ բոլոր բանջարեղեները կավելացնենք, արդեն կսկսենք նաև համեմել։ Իսկ համեմունքներից, ինչպես նշեցի, ամենապարզը՝ մի փոքր սեպ եւ աղ, այո։
Այ այսպես թողնեմ տապակը։ Եվ հետաքրքիր է, սա առաջին անգամ եթերում ես պատրաստում, ճիշտ եմ հասկանում։ Այո, առաջին անգամ եթերում նմանատիպ իհարկե ապուրներ շատ-շատ եմ պատրաստում, բայց ոգչոյով դեռ եթերում չենք պատրաստել ոչ մի բան, դրա համար մտածեցի, որ պետք է այսօր անպայման անդրադառնանք սրան։ Ես իհարկե փայտս ուզում եմ փոխել, քանի որ հավ եմ կտրատել վրան։ Իսկ ողը մի մտալ։ Խոհանոցային պրեմիերա է այսօր մեզ մոտ փաստորը։ Ոչ այնքան, բայց դե։ Եվ իհարկե անցնենք բրոկոլին, ես կխնդրեմ քո դանակը։ Պոչիկը առանձնացնենք, բայց դեն չենք նետի, անպայման կօգտագործենք, սիրելիներս, այս հաստ կեղևը կհեռացնեմ, և միջուկը անպայման կօգտագործեմ, շատերը, ես ասեմ, որ շատերը դեն են նետում այս տոտիկը, այսպես ասած բրոկոլիի տոտիկը, բայց պետք չէ, նրա մեջ էլ կա որոշակի օգտակար նյութեր, վիտամիններ, որոնք ինչու ոչ, պետք է օգտագործել։ Ահա, ընդամենը պետք է կեղևազրկել, մաքրել և իհարկե օգտագործել։ Սա էլ ուզում եմ կլոր այո շերտերով թողնել, եթե հաստ արդեն հատված է, կարելի է ընդամենը երկու կես անել, որպեսզի ապուրի մեջ գեղեցիկ երևա։ Այսպես, և իհարկե բրոկոլին կառանձնացնենք։ Բրոկոլին ավելի ուշ կգցենք ապուրի մեջ, որովհետև թե շատ արագ է եփում, և ուշ ենք գցում նրա համար, որպեսզի շատ չգունափոխվի։ Գույնը պահպանենք։ Մենք շատ քիչ ժամանակ ունենք հիմա այս պահին, կհասցնենք կաղամբի մասին պատմել, թե թողնենք քիչ ավելի։ Թողնենք քիչ ավելի։ Ուշ, այո, որպեսզի հետո էլի մեր հերոսադիտողը, որովհետև միգուցե կան մարդիկ շատ ավելի ուշ կմիանան մեզ, դրա համար զրուցենք քիչ ավելի ուշ, որպեսզի բոլորը արդեն միանան առաջին ծրագրին։ Այո, իդը վերցրեք այս բաղադրիչները և միացեք մեզ, կարող եք, եթե ինչ-որ բաներ ձեռքի տակ չեն լինի, փոխարինել ձեր ցանկացած տարբերակներով կամ ավելի ուշ ձեռք բերեք այս բաղադրիչները և պատրաստեք հետևելով մեր Facebook-յան էջում վիդեո տարբերակին, որը կտեղադրենք հաղորդումից անմիջապես հետո, այնտեղ կլինի ամբողջ պատրաստման ընթացքը, հետո տպավորություններով կկիսվեք։ Իսկ այս պահի համար մենք կդիտենք կարճատև գովաստ, որից հետո կդիմավորենք այսօրվա մեր առաջին հյուրերին։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք եթերը Խոհանոցից։ Ադրինե ջան, ուր ես հասել։ Եվս մեկ անգամ բարի առավոտ մեր հեռուստադիտողին, Սոնատ ջան, մենք հասցրեցինք կտրատել բոլոր բանջարեղենները, բացի մեր հետաքրքիր կաղամբից և իհարկե պրասասոխից։ Երևի հեռուստադիտողը հիմա կտեսնի, ասի, իսկոն պրասասոխա գցելու էս ճաշի մեջ, չէ ժողովուրդ ջան, ամբողջը չենք օգտագործելու, մի փոքրիկ հատված պարզապես էսպես թողել եմ, որպեսզի ձեզ համար հասկանալի և տեսանելի լինի։ Հիմա ինչ արեցինք, մենք այստեղ մեր հավի կրծքամիսը մի փոքր տապակել ենք, պետք է ավելացնենք մյուս բանջարեղենները, իհարկե բրոկոլին քիչ ավելի ուշ, ես առանձնացնեմ, բայց գազարը և կարտոֆիլը հենց հիմա կտեղափոխենք արդեն հավի վրա, որպեսզի սրանք էլ տապակվեն, այո։ Ահա, շատ լավ։ Քանի որ մի փոքր գազարը երկար ժամանակ է պահանջելու տապակվելու համար, այսինքն պինդ բանջարեղենը մի քիչ ժամանակ է պետք։ Կտրելու համար էլ այդպես երկար ժամանակ։ Հենց կտապակվեն այս երկու բաղադրիչները, մենք արդեն կավելացնենք և բրոկոլին, կաղամբը և իհարկե սոխը, այս բոլոր կանաչ գույնի համեղ վիտամիններով հարուստ բանջարեղենները, որոնք շատ-շատ հետաքրքիր համ են տալու մեր ապուրին։ Իսկ հիմա, այո, հիմա արի կտրատենք, որպիսի, այո, որպիսի հեռուստադիտողը մոտավորապես հասկանա, թե ինչպիսի ընդհանրապես տեսք ունի պրասասոխը իր ներսի հատվածում։ Ահա, սիրելիներս, այսպիսին է նա, էլի շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ, ես երբեմն նայում եմ այս ամենին և զարմանում ու զարմանում, ոնց կարելի է, բնությունը այսքան հրաշքներ, ոնց է ստեղծում, նկարչությունը, ես չգիտեմ ինչ ասեմ, որովհետև չկա սենց բան, չգիտեմ։ Մանրացնելու ենք շատ, թե… Մենք հենց կլոր շերտերով ենք թողնելու նրան, այս առաջին շերտը ես կհեռացնեմ,
Սա եւս չի օգտագործվել։ Այո, կթողնենք կօգտագործենք մեկ այլ ուրեմն տարբերակի համար, այո, սա մեզ պետք չէ, բայց պրասա սոխը ուրեմն այսպիսի կլոր շերտեր, բարակ կլոր շերտերով եմ կտրատելու, այ այսպիսի։ Դուք միանալիք որքան գեղեցիկ է։ Այո, ինչու՞ ոչ, կարող ենք ապուրի վրա գեղեցիկ զարդարել։ Դուք այս գեղեցկությանը նայեք, բայց դեռ մենք շատ շուտ է ուրեմն պրասասուխը լցնենք ապուրի մեջ, դեռ ժամանակը չէ, այսպես ասած, եւ ես հիմա մինչ ապուրի մեջ օգտագործեմ, կարող եք կտրատեք հետո լվանակ, կարող եք ամբողջական տերևները առանձնացնեք, լվանակ այդպես կտրատեք, բայց ես ինչու չեմ այդպես արել, որովհետև ուզում եմ այնուամենայնիվ տեսքը պահպանել։ Կտրատելուց հետո կլվանակ, կջրքամեք, հետո կլցնենք մեր ապուրի մեջ։ Ներսից զարդա նախշեր ունենա այս սոխը։ Այո, այո, ինքը հենց այդպիսին է, զարմանալի գեղեցիկ։ Բայց ոնց որ թե էլի լացացնելու սովորությամբ, որովհետև ունի կծվություն։ Այո, կծվություն ունի, եւ մի փոքր էլ այս շերտից կվերցնեմ, որպեսզի սպիտակն էլ խառնվի եւ շատ-շատ գեղեցիկ լինի։ Կլցնենք քամիչի մեջ, կլվանա, շատ գեղեցիկ է իսկապես։ Իսկապես շատ գեղեցիկ է, ինձ էլ մշտապես գերում է այս սոխի տեսակը, որովհետև շատ սիրուն է։ Ես կարծում եմ այսքանը բավարար է մեր ապուրի համար, ես քիչ հետո կլվանամ այն եւ իհարկե այն շատ ավելի ուշ կգցենք ապուրի մեջ, ինչպես նաեւ այս երկու հետաքրքիր կանաչ բանջարեղենները։ Ես մի գեղեցիկ նկար կանեմ այս։ Այստեղ ունենք հավի արգանակ, ես հերոստադիտողին եւս մեկ անգամ հիշեցնեմ, ինչեր պետք այս ապուրի համար։ Հավի կրծքամից, կարտոֆիլ, գազար, հենց այս պահին տապակում են։ Ունենք այստեղ պրասա տեսակի սոխ, ունենք բոկչոյ տեսակի հետաքրքիր կաղամբ եւ բրոկոլի, ու իհարկե անպայման օգտագործելու ենք հավի արգանակ, բայց այս պահին կարելի է սև պղպեղը ավելացնել այստեղ որպես համեմունք։ Համեմունքների ընտրությունը այսօր մինիմումի ենք հասցրել, սիրելիներս, ընդհանրեն օգտագործելու ենք սև պղպեղ, մի փոքր աղ, բայց եթե ցանկություն ունեք, ըստ ճաշակի կարող եք որոշակի համեմունքներ ավելացնել այստեղ, քանի որ կա հավի կրծքամիս, կարելի է խմելի սունելի մի փոքր ավելացնել, կարելի է ամենավերջում, ես կարծում եմ ինքս էս այդպես էլ կանեմ, մի փոքր սումախ ցանել այս ապուրի վրա, սումախը ինքը թթվաշ համեմունք է, մի փոքր էլ թթվաշություն հաղորդենք, կծվի եւ թթվաշության հետ միասին շատ հետաքրքիր ապուր կստանանք, եւ իհարկե նշեմ, որ այս կանաչին, այս կաղամբը մի փոքր կծություն ունի։ Սրա մասին մենք խոսենք երկրորդ հատվածում, որպեսզի մեր բոլոր հայրուսատողները միանան մեզ եւ ճանաչեն, լսեն այս կաղամբի մասին։ Դու ամեն վարքյան ես ադրին իմպրովիզներ անում, ինձ թվում է վերջում դրիվ այսպես նախապես որոշվածից այլ բան ստացվելու եւ համայն եւ տեսքի առումով։ Միգուցե մինչև վերջ մնացեք մեզ հետ, որպեսզի վերջնական արդյունքը ինձ էլ շատ հետաքրքիր է, թե ինչպեսին է լինելու։ Այո, եւ այստեղ ավելացնում եմ ուրեմն սև պղպեղը։ Իսկ աղը արդեն ավելացրել ես, թե ոչ։ Աղը հենց հիմա կավելացնենք, բայց զգուշությամբ, քիչ, որովհետեւ ապուրները այնուամենայնիվ պետք է զգուշ լինել, որպեսզի աղի չստացվեն։ Ահա, այսպես։ Եվ հետո աղը ավելացնելը ավելի հեշտ է, քան միանգամից աղի ուտելը, դա ավելի բարդացնում է գործը։ Բայց եւս մեկ անգամ շեշտեմ, սիրելի հեռուստադիտողներ, պրասասոխը անպայման պետք է լավ լվանալ, որովհետեւ իր շերտերը այնքան շատ են, շերտերի արանքում հնարավոր է ցեխի հողի մնացորդներ։ Դրա համար կտրատեք, անպայման կտրատեք, լվացեք, այնուհետեւ լցրեք ճաշի մեջ։ Սա պարտադիր է։ Դե իսկ զանգերը մեզ հուշում են, որ ժամը 11-ն է ու պետք է տեղափոխվենք այսօր լրատվական, ծանոթանանք ժամի ամենաթարմ լրահոսին, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագրի այս խառնաշփոթը խոհանոցում։ Լես սեղանաթուրը նայեք, լես բազմոցը նայեք, գույները, մարդ չգիտի որը ընտրի, որը չընտրի, ամբողջ էջը նայում ես ընտրելու է,
Համոզվացեմ դուք եք այդ օրի, որովհետև եթե ես հեռախոսով եմ միայն նայեմ նոր տեսականին, նայում եմ նկարները, լուսանկարներից նայելով արդեն տեղը չես կարողանում գտնել եւ ցանկանում ես հենց այստեղից վերկնել եւ շտապել, բայց ես չեմ ցանկանում վերկնել, որովհետեւ սա էլ Ashley Homestore-ից եւ իհարկե ձեզ էլ առաջարկում եմ նույնպես այցելել Ashley Homestore խանութների որևիցե մեկը եւ գտնել մի դետալ եւ տանել ձեր տունը մի փոքր ձևափոխել, ձեր տրամադրություններն փոքր-փոխել, չէ՞ որ գարունը արդեն արև է եւ այլն կարելի չէ փոփոխություններ հետաքրքիր անել, այնպես որ գործում է 50% շնոր տեսականու վրա, բոլոր մարամասներին կարող եք ծանոթանալ ashleyhomestore.am կայքով, Facebook-յան, Instagram-յան էջերը կան, արկային եւ կրկին ասում եմ, եթե դուք չունեք ժամանակ, չունեք հավես եւ շատ ծանրաբեռնված եք, խնդրեմ արդեն պատվիրում եք այս նվեր gift card-ը և անակնկալ անում եք ձեր ընկերներին եւ հարազատներին։ Եվ իհարկե շարունակելով ուզում եմ անդրադառնալ նաեւ մեր մյուս գործընկերոջ, ում շատ եմ սիրում, դա Cool Wayne-ը, թույն ճանապարհն է, rebranding արված մի նոր նախաձեռնություն, որը առաջարկում է իր քաղաքացիներին, մեզ հայերիս, թեթևացնել երթևեկությունը, թեթևացնել տաքսիների աշխատանքը, թեթևացնել կանգառները, երբ որ գնում եք աշխատանք եւ տեսնում եք կանգառում կանգնած են շատ մարդիկ, դա նրանից է, որովհետեւ մենք շատ ենք տրանսպորտը, միգուցե նաեւ քիչը չի հերիքացնում եւ այս կետից այն կետը հասնելու համար շատ մեծ խնդիր է առաջանում, իսկ եթե դուք ունեք մեքենա, առաջարկում եմ միանալ այս նախաձեռնությանը, տեսնում եք QR կոդը ձեր էկրաններին, ընդհանրապես պայքարացի եւ գայթնվեք այդ էջում, բոլոր մարամասներին կիմանաք edge-ից, edge-ը շատ լավն է, բարի է, դրական է, վճարովի ոչինչ չկա, ամեն ինչ անվճար է, ապահով, ժպիտներով եւ լավ տրամադրությամբ եւ ամենակարևորը կծանոթանաք շատ լավ եւ բարի մարդկանց հետ։ Ընդհանրապես ձեզանից հաստում է, գրեք թե որ կետից որ կետն եք ուղևորվում եւ համոզված եղեք, կհայտնվի եւս մի մեկը, եւս մի բարի մարդ, ով կկիսի այդ ճանապարհը ձեր հետ։ Cool Way թույն ճանապարհ։ Եվ քանի որ այսօրվա եթերի ընթացքում չենք հասցրել դիտել տեսալովակ, լսել երաժշտություն, առաջարկում եմ ուղենք այդ սխալը եւ տեսալովակ մեր եթերում, ինչպես հետո կվերադառնանք եւ արդեն կտեսնենք թե աղջիկները խանութում որ փուլում են։ Բարձր տրամադրությամբ շարունակում ենք առաջին ծրագիրը եւ շարունակում ենք խոհանոցից, որովհետեւ շատ հետաքրքիր ընթացք դեռ ունենք եւ պատմելու եւ իհարկե գործողություններ անելու առումով։ Բարձր տրամադրությամբ եւ գունեղ տրամադրությամբ, որովհետեւ տեսալուղակի գույները իսկապես տրամադրություն են բարձրացնում, բայց մեր խոհանոցի գույներն էլ շատ բազմապիսի են եւ շատ գեղեցիկ։ Ես հուսով եմ, սիրելիներս, այս ընթացքը մեզ հետ եք եղել եւ արդեն գիտեք ինչ ենք պատրաստում, մենք այսօր պատրաստում ենք ապուր, շատ սննդարար համեղ, վիտամիններով հարուստ մի ապուր, որի մեջ ներառված է հավի կրծքամիս, կարտոֆիլ, գազար եւ այստեղ ունենք մի քանի կանաչ գույնի բաղադրիչներ, մեկը բրոկոլի, մեկը պրասասող եւ իհարկե շատ հետաքրքիր կաղամբ, չինական այսպիսի կաղամբի տեսականից, մեկը, որի անունն է բոկչոյ կամ պակչոյ, երևի թե լսած կլինեք։ Եվ ուզում եմ մի քանի ինֆորմացիա կարդալ հեռուստադիտողին, անընդհատ նշեցի, որ մի փոքր ուշ, որպեսզի բոլորը, մեր սիրելիները, մեր հարազատ հեռուստադիտողը Արտնանա, այո, մեր ընտանիքի անդամներն են նրանք ևս, Արտնանան, եւ այսօրվա ուրեմն բաղադրիչի մասին մի փոքր ինֆորմացիա ունենան եւ ուզում եմ ընթերցել։ Այո, դու կենսագրությունը պատմես, ես կտրատեմ։ Այո, կխնդրեմ, որպեսզի դու կտրատես, այո, փոչիկը առանձին, տերևը առանձին, արդեն մոտավորապես գիտես։ Ահա, չինական կաղամբ, կաղամբազգիների ընտանիքի մշակված բույս է, շահկամի ենթատեսակ։ Ուրեմն, մինչև 30 սանտիմետր բարձրություն ունեցող հյութալի ոտքերի վրա կանգնած տերևները հավաքում են վարդազարդի մեջ։ Գոյություն ունեն երկու սորտերի, որոնք կարելի է առանձնացնել իրենց գույներով։ Չինական կաղամբի ամենատարածված տեսակներից մեկը բոկչոյն է։ Այն լայնորեն օգտագործվում է չինական խոհանոցում։ Չինարենից թարգմանված բոկչոյ նշանակում է ձիու ականջ։ Շատ հետաքրքիր է, երևի թե նման է, ես իսկապես նայում ես ու հասկանում ես, որ ինչ-որ նմանություն կա։ Փաստորեն այդպես, չինական կաղամբի բաղադրությունը պարունակում է Ա, Կ, Ց, Պ, Պ եւ Բ վիտամիններ, ֆոսֆոր, կալիում, կալցիում,
Նատրիում եւ երկաթ հետքերի տարեր կաղամբի այլ տեսակների նման չինական կաղամբը հարուստ է բնականորեն պարունակող ամինաթթուներով, լիզինով եւ մանրաթելով։ Այս ցածր կալորիականությամբ արտադրանքը կարող են անվտանգ սպառել այն մարդկանց կողմից, ովքեր վերահսկում են իրենց քաշը։ Իսկապես ես նշեցի, որ շատ քիչ կալորիա համարյա թե չունի սա կալորիա, այնպես որ բոլոր այն մարդիկ, ովքեր դիետաներ են ուզում պահել, շատ հանգիստ կարող են օգտվել այս կաղամբից։ Ձեր ընտանիքի ականջներն են։ Փաստորեն, այո, նրանք ընտանիքով են։ Չինական կաղամբը ուտելը փորկապության գերազանց կանխարգելում է, ինչպես նաև աղիքները տոքսիններից, խոլեստերինից եւ այլ վնասակար նյութերից մաքրելու հիանալի միջոց։ Բույսի տերևները պարունակում են ասկոբինաթթու, որը շատ օգտակար է անհրաժեշտ է մարդու առողջության համար։ Պարբերաբար օգտագործման դեպքում էլ արտադրանքը մեծացնում է արյան անոթների առազգականությունը եւ մաշկն ավելի առածկական է դառնում։ Այն նաև նորմալացնում է արյան մակարդումը եւ արագացնում մաշկի բջիջների նորացումը։ Պարունակում է վիտամիններ, որոնք օգտակար են տեսողության համար։ Սա ինձ վերաբերվում է երևի թե։ Օգնում է սակավայ արյունության դեպքում, այսինքն այն մարդիկ, ովքեր արյան սակավ մակարդելիություն ունեն, նրանք կարող են շատ հաճախ օգտագործել։ Չինական կաղամբի հյութը մանրեասպան ազդեցություն ունի եւ կարող է օգտագործվել այրվածքների, խոցերի, վերքերի բուժման համար։ Ապրանքի բաղադրության մեջ պարունակող ֆոլաթթուն անհրաժեշտ է գլխուղեղի աշխատանքի եւ հղիության ընթացքում պտղի լիարժեք զարգացման համար։ Այսինքն շատ մեծ ներառել է։ Այո, շատ-շատ մեծ։ Մի փոքրիկ կաղամբը եւ օգտակարության այդքան տարատեսակ այսպես ասպեկտներ վերցրել էր։ Այո, իսկապես դա այդպես է, երբեմն մենք չգիտենք, ինֆորմացիա չունենք որոշակի մթերքների մասին, բայց նրանք շատ-շատ օգտակար, ուրեմն նյութեր, հատկություններ ունեն, որոնք պետք է մեր օրգանիզմին։ Իհարկե ամեն ինչ ճիշտ ձևով, երբեք լավը ունի նաև հակացություններ, պետք է որոշակի զգուշավորություններ։ Չափի մեջ չչարաշահելով, այո, ոսկե կանոնների սահմանը, այո, իհարկե, բայց օգտագործել ես կարծում եմ պետք է, որովհետև յուրաքանչյուր բանջարեղենին ծանոթանալ շատ պարտադիր է, թեկուզ այն շատ հաճախ չօգտագործես որոշակի ուրեմն պայմաններից ելնելով։ Միգուցե շատ մարդկանց համար սա անհասանելի է, միգուցե շատ մարդիկ ի վիճակի են, նույնիսկ ի վիճակի չեն նույնիսկ այդ 400 դրամանոց կաղամբ գնելու, այնպես որ ամեն բան հասկանալի է, բայց երբեմն պարզապես ծանոթանալու համար պետք է փորձել։ Ահա։ Այո, եւ մատչելի ու հասանելի է նաեւ մեր գործընկերոջ ներկայացրած ապրանքանիշը Մալինկի Վիտալինկի։ Այս սառնաշաքարները վիտամինային մի ամբողջ խումբ են պարունակում, կարող եք ձեր կբերել եւ ձեր փոքրիկների համար հիանալի իմունիտետ բարձրացնող հատկություն կապահովեն մեծածախ գնումների համար։ Իհարկե կարող եք զանգարել այն հեռախոսամարը, որը տեսնում եք ձեր էկրաններին։ Մալինկի Վիտալինկի համեղ քաղցրահամ սառնաշաքարներ վիտամինային մի ամբողջ խմբով։ Այո, եւ հասանելի, յուրաքանչյուր դեղատնից կարող եք ձեռք բերել։ Եվ ահա, անցնենք առաջ, պատրաստենք մեր ապուրը։ Սիրելիներս, ինչպես նշեցինք, կանաչ բանջարեղենները թողել էինք վերջում, հիմա ավելացնում ենք բրոկոլին եւ մեր պրասասոխը, եւ խոստանում եմ, որ մեկ օր էլ միայն պրասասոխով մի համեղ ուտեստ կպատրաստենք, որի մասին ես խոսեցի, որ այն միայն պարունակում է պրասասոխ, եւ իհարկե կխոսենք նաեւ պրասասոխի օգտակարության մասին։ Այսօր երևի չէր բավարարի մեր ժամանակը խոսեինք նաեւ դրա մասին, բայց անպայման կանդրադառնանք նաեւ այդ հարցին։ Տերևները կթողնեմ քիչ ավելի ուշ, այսինքն երբ սկսի եռալ ապուրը, ամենավերջում կավելացնենք տերևները, հիմա կավելացնենք պոչիկները։ Ահա, այսպես ավելացրեցինք նաև այս բոլոր կանաչեղենը եւ իհարկե ավելացնելու ենք մեր արգանակը։ Արգանակն էլ կավելացնենք։ Գունային իդեալական համադրություն է ստացվում, այո։ Եվ այսպես հիշեցնենք նաև, որ Ադրինան սկզբում նշեց, եթե ցանկություն կա, այս ամենին կարող եք սունկ նաև ավելացնել, եթե
խումբ սիրում եք, եթե սիրում եք, այո, եւ եթե ուզում եք շատ ավելի հարուստ դարձնել այս ապուրը, այո, այստեղ ավելացրեք նաեւ սունկ թե տեսքի եւ թե համի առումով, էլի իդեալական կլինի։ Ես բերանը կծածկեմ մի փոքր, կսկսի եռալ, երբ զգանք, որ բոլոր բաղադրիչները համարյա այն փափկության են հասել, որը մեզ անհրաժեշտ է, մենք ամենավերջում կավելացնենք այս ականջիկները, ձիու ականջները, այս գեղեցիկ սիրունիկ տերևները, որոնք շատ այսպես հագեցած կանաչով են ներկված, իսկապես շատ է, իսկապես նման է, ես հիմա ասացի ու հասկացա, որ իսկապես շատ նման է, եւ իհարկե մի կտոր փոքրիկ կարակ ունենք այստեղ, որը էլի կավելացնենք, որպեսզի այսպես ամբողջացնենք մեր ապուրի համը։ Ես իմ գործը համարյա թե ավարտել եմ, այստեղ մի փոքրիկ թողել եմ այն գեղեցկությունից, որով կարելի է զարդարել ապուրը, իհարկե սոխներ, դա որովհետեւ իսկապես շատ գեղեցիկ էր, սոխի զարդանախշեր ուներ ներսում։ Դե ինչ խոսեցինք առողջ սնվելուց, առողջությունից, շարունակելու ենք եթերը հոգեկան, հոգեբանական առողջության մասին զրուցելով։ Իհարկե մեր հյուրի հետ ենք զրուցելու այս թեմայով, հիմա կլինի Կարճատև Գովազ, դա այդ ընթացքում մեր հյուրը կգա ու արդեն կլինի շատ հետաքրքիր հարցազրույց, հեռու չգնաք։ Այո, շատ կարևոր եւ շատ կարևոր թեմայի մասին է, եւ ինչպես ասում են, առողջ մարմնում առողջ հոգի, դա շատ կարևոր է։ Լավ սնվեք եւ ունեցեք լավ հոգեկան վիճակ, որպեսզի կարողանաք ձեր կյանքը լավ անցկացնել։ Գովազդ մեր եթերում։ Ահա, վերադարձանք Խոհանոց Ադրինեի կողքին, որպեսզի ամփոփենք այսօրվա առավոտը եւ իհարկե բաղադրատոմսի վերջնական տեսքը տեսնենք եւ իհարկե ճաշակենք։ Անպայման, սիրելիներս, պատրաստեցինք շատ։ Պետք է ճաշակ դնենք, ասես ճաշակենք, ոչ թե հետեւ ասենք ինձանան։ Ահա, դե նայեմ։ Դե ճաշակենք։ Բոլորս։ Դե այո, շատակերը ես եմ մեր։ Ծրագրի։ Չէ, դու։ Էլով ես չեմ, ոչ մենք պետք է փորձենք։ Դուք մեր ծրագրի ահամն ու հոտն եք, մեր ծրագրի աղն եք, դա շատ աղը եւ մաղը։ Աղը, մաղը ամեն ինչ է, ամեն հոտը։ Չէ, ես սուսուրում շատ կոբրաներ ունենք, դրա համար պետք է։ Նորմալ է, դուք տղամարդեք, հենց այդպես էլ պետք է լինի։ Ահա, ես ասեմ, որ ամփոփեցինք, ավարտեցինք մեր ապուրի պատրաստումը, ամենավերջում ավելացրեցինք այդ տերևները գեղեցիկ եւ ստացանք այսպիսի տեսք։ Ես մի տարբերակ ուզեցի չինական մոտիվներով մատուցել, որպեսզի այսպես շունչը փոխանցենք, քանի որ պատրաստեցինք ոգչոյ տեսակի կաղամբով, որը հենց չինական խոհանոցին է պատկեր, այո։ Այո, այսպես, եւ փայտիկներն էլ կան, կարող եք հենց փայտիկներից օգտվել, եթե այսինքն հմտություն ունեք փայտիկից օգտվելու, ես կողքին նաև ավելացնեմ հացը։ Ես կարծում եմ երեխաների համար նաև եւս իդեալական տարբերակ է գրավել, որ երեխաների համար շատ օգտակար կլինի։ Այո, այո, համաձայն եմ։ Ահա, հաց էլ կմատուցենք կողքին, եւ ինչպես խոստացել էի, կարելի է մի փոքր սամիթ, ինչու ասացի սամիթ, այս կանաչն է ինձ հուշում, սումախ ցանել այս գեղեցիկ ապուրի վրա, որպեսզի ես ինչ-որ տարօրինակ բառեր են հայերենի համար, սեխմեկ-մեկ, ինչ-որ բոկչոյի սումախ։ Շաբաթվա վերջը, բոլորս հոգնած ենք եւ անհապար սպասում ենք վիքենդին, երևի դա է պատճառը։ Չգիտեմ, ամեն դեպքում ասածս բառնել էր շատ գեղեցիկ եւ կանաչին համահունչ, սամիթն էլ այստեղ շատ տեղին կլինի, եթե ձերքի տակ կա, մանրացրեք, վերջում թարմ-թարմ լցրեք այս ապուրի վրա եւ մատուցեք։ Ես փորձեցի նաեւ թթվաշը խառնել այս համերի հետ, որը ինձ թվում է իդեալական, այսպես նոտա կհաղորդի, այնպես որ փորձեք այս տարբերակը եւս։ Այ այսպես գեղեցիկ բաներ, չգիտեմ, կարել է նաեւ այստեղ այս մի շերտը ավելացնել հացի արանքում եւ հուշել, որ այ այսպիսի տեսք ունի եւ այսպես զարդարել, այո։ Այո, պրասասոխը։ Մենք քիչ անց կճաշակենք եւ այսպես էներգիա կհավաքենք այսօրվա համար, քանի որ ուրբաթ է, բայց օրը դեռ չի ավարտվում, հակառակը նոր է սկսվում, պրոդուկտիվ օր ենք մաղթում բոլորիդ, հուսով ենք օգտակար եղանք, կարողացանք եւ բաղադրատոմսի առումով շատ այսպես իմպրովիզային հետաքրքիր առողջարար բան առաջարկել, եւ իհարկե մեր հյուրերի հետ ունեցանք հետաքրքիր զրույցներ, որոնք եւս կարծում եմ օգտակար էին բոլորի համար։ Իսկ մեր հերոստատոն ցակրոյը հիշեցնել, որ այսօր ուրբաթ է Վարդան Սարգսյանի տնից հեռու պրոյեկտի նոր եթերաշրջանը մեկնարկում, շատ հետաքրքիր լինելու։ Եվ մնացեք ATV-ի հետ շաբաթ-կիրակ, շատ չենք թողի, որ դուք կարոտեք 2:09-ից տեղ ենք։
Իսկապես մենք էլ այս ընթացքում, դաթարի ընթացքում ձեզ շատ կարոտում ենք, բայց դա շատ կարճ է, մի փոքր համբերություն եւ 2-7 օրվանից էլի միասին կլինենք։ Իմացեք, մեր սիրտը ձեզ հետ է, մենք ձեզ շատ-շատ ենք սիրում։ Լավ եղեք, որպեսզի 2-7-ի էլի շաբաթը սկսենք միասին։ Կհանդիպենք մի շաբաթ։